Anen Hirsch, ihr wollt vorher vor Münzer pro Amen. Es so schaut mir hätte Kirkisch der Renkenalu, Astwatsamor het Kerov. Das denk, mehr Gianke Wonsa, ne Mann hat er an Tetsche. Menk, ne Mann in Keilum, Aschkare Amen am Etzerpin. Wo dem mehr Mensch Jesus der Havatkove abrum. Weil ich Mensch, Marmenov, Newtapes Afritz. Harkas dazu wurde das Mama um mich. Harkas. Ja. Վեցերորդ ամսի մեջ Գաբրիել հրեշտակը Աստծո ուղարկվեց Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր։ Մի կույսի մարդու նշանված նրա անունը Հովսեփ էր։ Դավթի տնից այն կույսի անունը Մարիամ էր։ Հրեշտակը նրան գնալով ասեց. «Ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյալ ես»։ Մարիամը նրան տեսնելով, նրա խոսքի վրա շփոթելով, նրա խոսքի վրա շփոթվեց եւ ինքն իրեն մտածում էր, թե ինչ պիտի լինի այս ողջույնը։ Հրեշտակը նրան ասեց. «Մի վախեցիր, Մարիամ, որովհետեւ Աստծուց շնորհ կտար. ահա պիտի հղանաս, որդի պիտի ծնես, նրա անունը Հիսուս պիտի դնես, նա մեծ պիտի լինի, բարձրյալի որդի պիտի կոչվի. Տեր Աստված նրան պիտի տա իր հոր Դավթի գահը ու Հակոբի տան վրա հավիտյան պիտի թագավորի. Նրա թագավորությունը վերջ պիտի չունենա»։ Մարիամը ասեց հրեշտակին. «Ինչպես պիտի լինի այդ բանը, որովհետև ես այլ մարդ չեմ իմանում»։ Հրեշտակը պատասխան տալով նրան ասաց. «Սուրբ Հոգին պիտի գա քեզ, բարձրյալի զորությունը քո վրա Հովանի պիտի լինի. Ուստի այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի կոչվի. ահա քո ազգականը Եղիսաբեթ, նա իր պառավության ժամանակ արու զավակ զավակով հղի է»։ Սա այն ամուլ կոչվածի 6-րդ ամիսն է, որովհետև Աստծո մոտ բնավ անհնար բան չկա։ Մարիամը ասավ. «Ահա ես տիրոջ աղախինն եմ, քու ասացիդ պես թող լինի ինձ»։ Ու հրեշտակը նրա մոտից գնաց։ Այն օրերը ելավ Մարիամ ու արտորալով լեռնակողմը Հուդայի մեկ քաղաքը գնաց, մտավ Զաքարիայի տունը ու Եղիսաբեթին բարև տվեց։ Եմ պատկերացնենք այս 14 կամ 16 տարեկան աղջիկը, որ Աստծո հոգին իր հետը։ Մեր մեջ կա, բոլորիս մեջ Աստծո հոգի։ Եթե ինչ-որ մեկը կասկածում է, ինքը ոտնատակ է տալի իր մկրտության ուխտը։ Ծանր բան։ Ուրեմն, այս աղջիկը լսում է, որ Աստծո մոտ անհնար բան չկա։ Մեծ պատգամ է, իր համար է ասված։ Ուրեմն պաստոր է, Աստված պետի գա իր վրա, իր մեջ, և ինքը իր համար անհնար բան չկա։ Մեզ թվում է, հեչ մտածել եք, ինչ կանեիք դուք, եթե դուք իմանայիք, որ Աստված ձեր մեջ է։ Մենք գիտենք, չէ՞, որ Աստված մեր մեջ է։ Ասենք Փառք Աստծո։ Հիմա այդ նույն խոսքը ես կարդում եմ, ինձ էլ ասում. «Դու հիշի, դու իմացի, Աստծո մոտ բնավ անհնար ոչ մի բան չկա»։ Ինչ կանեիր դու? Հնազանդվում։ Ինչ կանեիր? Կհնազանդվեի։ Ո՞ւմ։ Աստծո խոսքը։ Բայց շատ անգամ չեք հնազանդվում։ Բարդությունը ստեղ է։ Ինչ անում Մարիամը։
Հետա քրքիր մի հատ տեսանք ու։ Այս հրեշտակը սրան ասում է, այդ քո ազգականը Եղիսաբեթը, հղի է, եւ 6 ամսվա է հղիությունը։ Այս ժամանակ բջային հեռախոս չկար, հրշտալու ձանգային ասեին իրար, գիտես ինչ է եղել, ես այսօր 15 վայրկյան առաջ փրշտացել եմ։ Ամիսներով կարող է մարդը ծնվել չիմանային։ Մարդիկ, ուրեմն հեռախոսի դրություն էլ չկար։ Եվ ես Աստվածամայրը, որի անունը Մարիամ է, ինչ անում, Աստծո նրա բնակությունը իր հետ։ Աստծո խոստում է իր հետ, որ Աստծո համար բնավ անկարելի բան չկա, վերակենում եւ գնում է Եղիսաբեթին ծառայելու։ 6 ամսական կարիք ունի, որպեսի տան գործերը ուրիշը անի։ Հրեշտակը ես Մարիամին ինչ ասեմ, ասում է, քեզնից մեկը ծնվելու է, Քրիստոսը, եւ ես Քրիստոսի գահը հավիտյան պիտի մնա։ Դուք իմացեք, որ այս աղջիկը հրեա է, ինքը գիտեր, որ հրեաների ամենամեծ թագավորը ով էր, Դավիթը, Դավիթը մեռավ, եւ նրա գերեզմանի տեղը հայտնի էր, հիմա իրանից մի մարդ պիտի ծնվի, Աստծո որդին իր մեջ պիտի մարմնանա, մարդանա, կատարյալ ծնունդ ունենա, եւ այս Աստծո որդին թագավորություն պիտի հիմնավորի, եւ այս թագավորությունը վերջ չպիտի ունենա։ Եվ այս կինը, այս աղջիկը ոգևորված այս պատգամով չի սկսում ղեկավարել, գնում է ինչ անի, ծառայի։ Ուրեմն ինքը հրեշտակի պատգամից սա է հասկանում, քո բարեկամը, քո ազգականը, Եղիսաբեթը կարիք ունի օգնության, կարիք ունի, որ մեկը նրան ծառայի, եւ այս բանը իսկույն վերակենում ու շարժվում է ծառայության դաշտ։ Ուրեմն Հիսուսի շատ ծնվելուց առաջ Սուրբ Հոգիով օծված այս կույսը, Մարիամը հետաքրքիր գործեր է անում։ Հիշում եք Հիսուսն ինչ արեց, երբ որ այդ խորհրդավոր ընթրիքներ, հաղորդություն պիտի տար, վեր կացավ, մեծ սրբիչը կապեց գոտու, ինչ արեց, լվաց աշակերտների ոտքերը։ Առաջինը գնաց Պետրոսի ոտքերը լվալու, Պետրոսն ասում է, ես չեմ թողել, ամոթը, մեկ պատի քո ոտքերը լվան։ Հիսուսն ինչ է ասում, սա ծառայության հոգին էր, ես եթե քո ոտքերը չլվամ, ինձանից մաս ու բաժին չունես։ Պետրոսն ինչ ասեց, հիշում եք, ասեց, դե որը տեցա, գլուխս էլ լվա, ես ինչ տեղս էլ, ասես չէ, դու լողացած ես։ Հիշում ես, ոնց լողացրեց Հիսուսը, դուք արդեն մաքուր եք այն խոսքով, որ ես ձեզ ասեցի, եւ Քրիստոսը սրա ոտքերը լվաց։ Շատ կարևոր է, որ մենք երբ որ հավատում ենք, որ Աստված մեր մեջ է, հավատում ենք, որ Աստված մեզ առաջնորդում է, մենք ինչ ենք անում։ Հիմա գալիս է Եղիսաբեթի մոտ, հիշում եք, երբ որ գալիս է Եղիսաբեթի մոտ, ես չգիտեմ ոնց է եղել, եկեղեցին ասում է, որ Եղիսաբեթը մարգարեական հոգիով ծունկի է ինչ է, տարիքով իշխան մեծ էր, չէ։ Այս մարդը Մարիամ անունով ինչ է ասում, ասում է, բարև, չի քարոզում, մեծ-մեծ բաներ չի ասում, չի մեկնաբանում Աստծո խոսքը, չի պատմում, թե ինչ ասել հրեշտակը, որովհետև այդ բաները, որ ինքը լսում էր, որտեղ էր պահում,
Սարկավաշ չի, որ ես պոեզի նման, կնացքի շոքեքարշի նման, ծուխը հանեմ, լծնեմ աշխարհ։ Իմ օրգանիզմը Աստված այնպես չի սարքել, որ ես օղի խմեմ։ Տերը թող մեզ ողորմի։ Հաջորդ մի պատգամը, որ ուզում եմ սրա վրա անեմ, սա է։ Օրինակ, դու մի մտածի, որ Աստվածածինը գնացել էր, որպեսի Եղիսաբեթը Սուրբ Հոգեով լցվի։ Տես մի մտածի։ Ինքը ով էր, իր կոչումը հիշում եք որն էր, տիրոջ աղախին, տիրոջ ծառան, տիրոջ գերին։ Տերը ինչ ասում էր, Տերը իրան ասեց, ծառայություն ես ուզում, Սուրբ Հոգին քո մեջ է, Աստծո զորությունը քո հետ է, գնա Եղիսաբեթին ծառային, չէ՞։ Եվ ինչ էր լինում, այս ծառայության հոգին նրան տանում էր։ Թե ինչ կանի իր միջոցով Սուրբ Հոգի, մեր գործը չի, իր գործը չի, ինքը մի հատ հասարակ բարև տվեց։ Բայց ես ու դու որ լինեինք այսօրվա քրիստոնյաները, բա գիտես ինչ եղե։ Ինձ հրեշտակն եկավ, այնպես բաներ ասեց, որ լսես, մազերդ պիս-պիս կկանգնի։ Էս ենք մենք։ Ծառան իրավունք չունի, ինչ ուզի խոսի։ Ծառան խոսում այն բաները, որ Տերը իրան հրամայում է։ Եվ ինչ անում, այս աղջիկը գնում է իր բարեկամը, ազգականը, Եղիսաբեթը, ինչ ասում, քարմուշ չի անում, ինչ ասում, ով է հիշում, բարև։ Եվ Եղիսաբեթը լցվեց Աստծո հոգիով։ Սիրելի եղբայրներ և քույրեր, մենք աղաչում ենք ձեզ Աստծո ողորմությունով, ամուր բռնեք այն խոսքը, որ ավետարանը խոսում է, և այդ խոսքից ավել բաներ մի քարոզեք։ Դուք հավատացեք, որ ձեր մի հասարակ և պարզ բարևով մարդիկ տակնու վրա կլինեն, մարդիկ կլցվեն Աստծո զորությունով, և մեծ հրաշքներ կարող եք անել դուք, որ հավատում եք։ Ուրեմն երկու բան ունեցավ Աստվածամայրը։ Առաջինը, ինքը լսեց, որ Աստված իր հետ է։ Եվ այդ Աստծո մոտ, որ իր հետ է գնում, ուր ինքը գնում է, այդ Աստվածը գնում է, այդ Աստծո համար անկարելի բան չկա։ Հիշում եք Նարեկացին ոնց ասում, քո համար չկա անկարելի ու անհնար ոչինչ։ Այն ասում են լույս են, փառքի լույսը, որ ունես, մի հատ շող ընկնի վրես, աշխարհը կփոխվի։ Տերը մեզ այս հավատքով քայլելու շնորհ կանի։ Եղիսաբեթը մի բան էլ ավելացնում սրա հավատքի վրա, ասում է, երանի քեզ նրան, այն մարդուն, ով հավատում է, նրա հետ պիտի կատարվեն Աստծո խոստումները, պիտի կատարվեն այն բաները, որոնք տիրոջ կողմից ասվել են նրան։ Ուրեմն այս երկու բանից զորացած Տիրամայրը, Աստվածամայրը սկսեց ծառայությունը Եղիսաբեթին։ Ուրեմն մենք Աստված մեզ կանչել է շատ մեծ գործով, ամենամեծ գործը, որ մեր կյանքում մենք անում ենք, Աստծուն ծառայելն է։ Եվ այս Աստծուն ծառայության հիմնական կետերից մեկն է մեր աղոթքի կյանքը։ Երկրորդ, մեր եկեղեցի գնալը և աղոթելը, Սուրբ պատարագի ժամանակ Քրիստոսին պաշտել։ Երրորդը ուզում եմ կարդալ։ Մարիամը ասեց, իմ անձս մեծացնում է Տերը։ Այս գրաբար ինքան սիրուն է այս երգը։ Մեծացուս է անձնի իմս Տեր, իմ անձը մեծացնում է տիրոջը, աշխարհի ստեղծողին, տիեզերքը արարողին ես մեծացնում եմ։ Եվ իմ հոգիս ուրախացավ իմ փրկիչ Աստծոս, որովհետև իր աղախնի խոնարհությունը նայեց, ահա սրանից հետո բոլոր ազգերը ինձ երանի պիտի տան։ Վերջերս
Վերջացրեցի նաև եղբայրակցության պատմության 23-րդ գլուխը, որը կարճ վերնագիրում էր Ֆրանսիա։ Մեր եղբայրներից մեկը ընդեղ էր գնացը և նամակներ էր գրել։ Հիմա քանի հատ է գրել, չեմ հիշում, բայց ես 3 հատ պահել եմ, 3 նամակն էլ ընդեղ գրել եմ։ Հոգևոր պատգամներ է գրել։ Մեկի մեջ մի ցանկություն է գրել։ Խնդրում եմ ասում, ընտրյալ լինելու արժանացեք ձեզ, որ դուք ընտրյալ եք։ Անենց մի կյանքով ապրեք, որ դուք Աստծո ընտրյալը լինեք։ Շատ կարևոր է այս 3 տեսակի մեծ բաները, որ Տիրամայրը ուներ։ Աստծո համար անհնար բան չկա, Աստված քո հետը։ Երկրորդ, երանի նրան, որ հավատացել է, Տիրոջ ասածները հատ-հատ պիտի լինեն նրա հետ։ 3 աղոթքի ժամին առավոտյան։ Տեսա, դից աղոթելս ոնց որ չի կարելի։ Մի քիչ որ կարդացի, մեկի Տերը սրտիս հես խոսեց, ընթերցումը թողեցի, սկսեցի աղոթք անել։ Մենք գիտենք, Աստված այդ խոսքի միջոցով մեր այդ խոսումա, այդ խոսքը կոչում Աստվածաշունչ։ Եվ երանի նրան, ով հավատում է, նրա հետ այդ բաները պիտի լինեն։ Ինչ է ուզում Աստված իմ ու քո հետ անի։ Մի բան ես հաստատ գիտեմ, էսի ծառայությունն է, որ մենք Քրիստոսով Աստծոն ծառայենք այս երկրի վրա։ Հետաքրքիր է, որ Տիրամայրը 3-րդ պատգամը, որ ստանում է, շատ ուրախանում է, ինքն ասում է, իմ հոգիս ուրախացավ իմ փրկիչ Աստծո, հոգու բերգրանքը, հոգու խինդը, հոգու ուրախությունը իր կյանքի բոլոր օրերի մեջ է։ Եվ այս բանը իր ուխտը ամրացրեց, Սուրբ Հոգու զորությունը նրա մեջ մեծացավ և կարողացավ ամենածանր օրը իր կյանքի Հիսուսի մահվան ժամանակ հանդարտ խաղաղ կանգնել խաչի կողքը և նեցուկ լինել իր որդուն։ Մի բան էլ ուզում եմ ասեմ, թե ինչ ունեցավ Աստվածամայրը, շատ իմ համար կարևոր բան էր։ Ես Զաքարյան հիշում եք, պատմությունը կարճ ասեմ, եվ որ Զաքարյան հրեշտակից պատգամը լսեց, մտքի մեջ և բարձր ասեց չլնում բանը։ Ես էլ ծեր եմ, հիշում եք, կինս էլ ծերա, ոնց կարա տենց բանը լինի։ Հրեշտակն էլ նրան ասեց, Գաբրիել հրեշտակը, ասեց համր պիտի մնաս, որովհետև այդ պատգամին դու չհավատացիր։ Հետաքրքիր։ Հիմա, երբ որ տղան ծնվեց, չբացվեց լեզուն։ Բայց երբ որ անուն պիտի դնեին, այս Եղիսաբեթն ասում է նրա անունը Զաքարիա, Հովհաննեսը, ասում են, չենք կարա Հովհաննես դնենք, թրպատության ժամանակ անունն էին ասում ու թրպատում էին։ Մեր եկեղեցին էլ է տենց անում, նա զգացել եք։ Համլետ ծառը Աստծո եկյալ երեխայությունը իմ մկրտություն, չէ, անունը ասում են։ Քահանան երբեմն ասում է, ես չեմ կարա քեզ այդ անունը դնեմ, լավ անուն չի, անունը փոխում, հայեցի է դնեմ, շատ էլ լավ անուն։ Անահիտին Աննայա դնում։ Այո, չէ, Աննան ուրիշը, Անահիտն ուրիշը։ Մեկինը ծարեց։ Այո, այո, լավ է, ինչ որ բանը լավ է։ Եվ ես Զաքարյան, երբ որ բերանը բացում է այդ երեխային ճիշտ անունը դնելուց, ասում են, բա հերը ինչ է ասում, ասում են նրա անունը գրում է, հիշում եք, չի կարող խոսա, նրա անունը Հովհաննես է, ասում ես ինչ բան է դա, ձեր ազգի մեջ չկա, չէ, ասում է Հովհաննես դրեք։ Հենց դնում են երեխու անունը, Զաքարյան բերանը բացում է, սկսում է խոսել, մի տարօրինակ բան է ասում, որ Աստվածամայրը իրան որպես ոգեշնչման աղբյուր էր ընդունում։ Դու ասում ես նրա ժողովրդին պիտի իմացնես իրենց փրկությունը,
իրենց մեծ մեղքերի թողությամբ։ Այսինքն այս Հովհաննես Մկրտիչը մի բան պետք է աներ, փրկության գիտությունը մեզ պիտի սովորեցներ։ Հիշում եք երկու տեսակի կամ մի քանի տեսակ մարդիկ էին գալի իր մոտ, մի մասին ասես դուք սրտած չեք զղջում, դուք ուղակի գիտեք, որ դատաստան ալնելու, եկել եք դատաստանից փախնելու։ Ես այն շատ մարդիկ եմ ճանաչում, ովքեր անկեղծ զղջացել են, ապաշխարել են, որտեղ դատաստան տինի, բայց հետո թողել են Հիսուսին, որտեղ խիղճը այդ պահին խոսել է, հետո խիղճը լուրը մնացել։ Այսինքն իր հավատն էլ լրվեց ու ավարտվեց։ Փրկության գիտությունը կամ իմաստությունը շատ կարևոր է մեր քրիստոնեական կյանքի մեջ։ Եվ այս չորս բաները, որ Աստվածամայրը սովորեց, և այսօր իր տոնի առիթով մեզ է սովորացնում, այս չորս բաները շատ կարևոր ճանապարհ նշող բաներ են, որպեսզի մենք դրանով ընթանանք։ Ինչով ենք մենք ընթանում, սա շատ կարևոր բան է, մենք պետք է այս բաներով ընթանանք։ Ոչ թե վարպետությամբ շինված խոսքերին մենք ուշադրություն դարձնենք, ապա Աստծո զորությունը մեզ ապավեն լինի, Աստծո զորությունը մեզ գնացք լինի, մեզ ընթացք տա, մենք դրանով ընթանանք, որպեսզի այս աշխարի մեջ կարողանանք հաղթող լինել։ Ուրեմն մենք տեսանք, որ վերափոխումը տարօրինակ մի բան չի, ապա Սուրբ գրային բան է, չէ՞։ Օրինակ վերափոխվեց ով։ Հիսուս Սողոս Եղյան Եվ Հիսուսը Ենովքը Ենովքը Աստծո հետ էր ընթանում, մի օր Աստված վերցրեց, իր այս մեռնող մարմինը դարձրեց անապականացու մարմին և տարավ երգիք։ Եղյան, հա, այդպես էր, ինչ գիտենք, նաև Մովսեսը, ինչ գիտի Համլետը, որտեվ պայծառակերպության լեռան վրա երկու հոգի երևացին, չէ՞, մարմնով էին։ Եղյան և Մովսեսը, չէ՞։ Այո, Եղյան և Մովսեսը, և նրանց հանդերձները կամ շորերը նույնպես փայլում էին։ Հետո բուն հարություն առավ երկնային մարմնով մեր Տեր Հիսուս Քրիստոսը, և ինքը խոստում տվեց, որ մենք էլ նման հարություն դառնանք, թեև մեռնենք, հարություն պիտի առնենք։ Հետո դրանից Հիսուսից հետո, երբ որ Հիսուսը հարություն առավ, շատ քարեր, գերեսմանաքարեր մի կողմ շպրտվեցին, շատ ննջեցյալներ դուրս եկան և Երուսաղեմում իրենց ազգականներին, ով իրենց կարող էր ճանաչել, սրանց հայտնվեցին։ Տեսեք ինչ մեծ պատրաստություն է տեսել Հայր Աստված, որպեսի Պենտեկոստեի քարոզչության օրը 5000, հետո 3000 դրանից հետո դարձի գան։ Մենք մտածում ենք հենց նես դարձի եկան, ոչ, Աստված նախորոք պատրաստել էր այդ բանը։ Եվ մարդիկ, որ պատկերացեք այդ ինչ խելացի մարդ է եղել, հարուստը, որ ախմախ-ախմախ մեռավ։ Հիշում եք այդ տեսարանը, հարուստն ու Ղազարոսը, Ղազարոսը, աղքատ Ղազարոսը և հարուստը։ Իսկ հարուստը ի՞նչ ասում, ասում է, ինչ կլնես Ղազարոսին ուղարկի հորստունը, հա, հիշում եք, ես ասում է, սրանք մեզ տելան չեն հավատա, բայց իրան, որ տեսել են այդ ապականացու մեռնող փտող մարմնով, հանգրս տեսնեն ես երկնային մարմնով հավատքի կգան։ Աբրահամը ինչ ասում, ասում է, տղա ջան, չի անպատվում, ասում, լսի, հա, դժողքում ես, սուս մնա, ասում է, տղա ջան, իրանք ասում է, մարգարեները ունեն, Աստծո խոսքը ունեն, թո դրանց հավատան, չի ասում է, որ ես մարդում տեսնեն, հաստատ կհավատան։ Ինչ ասում, ասում է, եթե դրան էլ մեկը հարություն առնի երևա, էլի չեն հավատա։ Երբ որ մենք ավետարանը շատ մեծ արտնություն էր Հայաստանում քարոզում ենք, այն ժամանակ մենք բախվում էինք աթեիզմին,
որը անկեղծություն ունի իր մեջ։ Օրինակ մարդը անաստված էր, անկեղծ անաստված էր։ Մեզ ասում էին, բա մինչև հիմա ինչի մեկը հարություն չի առել, լսել եք այդ խոսքը, ձեզ են ասել։ Կոսմիկ օրերա։ Չէ, Հիսուս Քրիստոսը։ Չէ, հիմա, ասի հիմա, որտեղ, ձեր տանը, ձեր հարևանը կասի, էդի հարևանիս տանն է, մի հատ էլ թո մեր տանը լինի։ Բայց այդ էլ է, Հիսուսի հարությունից հետո շատ սուրբ մնջեցյալներ հարությունը ռան և իրենց ծանոթներին երևացին ու ասեցին, ապաշկարեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այս սքանչելի օրը, ոնց որ մեր մամայի տոնն է, էլի, բոլորիս մամանա, չէ, Աստվածամայրը, բայց մեկս մի քիչ շատ ասիրը, մեկս մի քիչ քիչ, չէ, մեկս մի քիչ, այդ ինքան էլ չի սիրում, բայց ժամանակը, որ անցնում է, բոլորը սիրում ենք, օրինակ, երբ որ մենք մտնում ենք մեկի տունը, տատի առնում տարիքով, մեզնից մի 20-30 տարի մեծ, ասում ենք, ոնց ես, չէ, ասում ենք, Մարիկ ջան, ոնց ես, էդի մեր ծանոթի մամանը, հետևաբար մեր մամանը, մեր առաքյալների մաման էր Աստվածամայրը, որովհետև մեր եկեղեցու ի՞նչն էր, տիրամայրն էր, Եղիսաբեթը առաջինն էր, որ այս բանը դավանեց, Տերը թող մեզ օրհնի, նրա բարեխոսությամբ, Սուրբ Հոգու բարեխոսությամբ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի բարեխոսությամբ, այսօր այս քարոզածներս, եթե անհամապատասխան են մեր կյանքին, խնդրենք թող Տերը ողորմություն անի